Արցախում 44 օր թշնամու կրակների դեմ կյանք ու կռվի պայքարի դուրս եկած ու հերոսացած մեր զինվորների նոր անուններն են։ Մարդկոցի կազմով հակառակորդին կրակային խոցման են ենթարկել սերժանտներ Գոր պատվականի Ղազարյանը, Զինարա Դիլիջանից ողջում եմ բոլոր այն անձանց, ովքեր այս պահին գտնվում են Արգան բլոգի YouTube կանալիքում եւ դիտում են մեր հերոստղերքի հաղորդաշարը։ Բացահայտելու ենք մեր այսօրվա հերթական հերոսին Ղազարյան Գորին, ով ծանր վիրավորումներ է ստացել պատերազմական օրերին եւ փորձելու ենք հասկանալ, թե ինչով կարող ենք օգտակար լինել տղային։ Իսկ դուք լայքեք տեսանյութը, որպեսզի մեր հերոստղաների մասին ավելի շատ մարդ իմանա։ Ինչպես նաև բաժանորդագրվեք Արգան բլոգի YouTube կանալիքին, եթե դա դեռ չեք արել։ Ուզում եմ խորին հարգանքներից եւ շնորհակալությունս հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր դրամական աջակցություն են ցուցաբերում հաղորդաշարին եւ մենք կարողանում ենք հենց հաղորդաշարի շրջանակներում դրամական նվերներ փոխանցել տղաներին։ Եթե ցանկանում եք բարի գործի մասնակից դառնալ, ապա գրեք այն էլեկտրոնային հասցեին, որը տեսնում եք ձեր էկրաններին։ Իսկ ձեզ խոստանում ենք հետաքրքիր եւ հագեցած զրույց։ Բարի ձեզ։ Կարելի՞ է։ Ես Արգանն եմ։ Արի ոճը։ Հաճելի աշատ։ Գոր ջան, ո՞նց ես։ Արի քեզ տեսնեմ։ Ո՞նց առողջությունը։ Լավ ես քեզ գու։ Գոր ջան, ո՞նց ես։ Լավ եմ Արգան ջան, մերսի շատ։ Գիտեմ, որ ոգեք կապած լուրջ խնդիր ունես, կցանկանում եմ հատ մանրամասներ, բայց սկսենք սկզբից, որտեղ էիր կրվում, ինչ վիրավորում ես ստացել ու բուժման ընթացքը ինչ փուլում է հիմա։ Ուրեմն ես Եղնիկներում եմ եղել 7-րդ պաշտպանական պատմական Եղնիկներում։ Հա, եղել եմ դիվիզիոնում, հրանոթի հրամանատար եմ։ Վիրավորվել եմ հոկտեմբերի 13-ին։ Վիրավորվելուց հետո տեղափոխվել եմ Մարտակերտի հոսպիտալ, հետո առաջին օգնությունից հետո տեղափոխվել եմ Ստեփանակերտ հիվանդանոց, որտեղ արել են առաջին վիրահատությունը։ Այդ ամեն ինչը ես հիշում եմ ու գիտակից եմ եղել։ Ամսի 14-ին եմ վերկացել հիվանդանոցում էի արդեն Ստեփանակերտ, ու չգիտեի արել են չեն արել, հարցրեցի, որ ասացին, որ արել են արդեն վիրահատություն, ու արդեն դե ասացի, որ տուն զանգեմ, որ իմանան։ Տենց դա ես ասել ընտանիքին, այսինքն։ Հա, ես իրականում ամսի 13-ին, որ տեղափոխվում էինք, մեքենայի մեջից տենց տղեկից մեկին ասացի, որ զանգեն, ասեն, որ շուտ իմանան, բայց ոնց հասկացա, չեն զանգել կամ չի ստացվել, կամ էլ ես եմ սխալ համարն ասել։ Չգիտեմ։ Վիրավորման մանրամասները հիշում ես եղա։ Հա, հիշում եմ։ Հիշում եմ վերկացա ու լրիվ բան էր, փոշոտ էր, բան տենց ընգած էի, ոնց որ խրամուղու պատին հենված ընգած։ Ձախ ձեռս չէի զգում, չէի կարող շարժեմ, բայց չէի հասկանում խի, որովհետև արուն չկար, ոչ իման չկար։ Նայեցի հետ հրանոթի մոտ, երկու ընկերներս էին ու գոռում էին։ Առաջ այդ նայեցի, որ հասկանամ ինչ է կատարվում, այտենց իմ հասկացա, որ վիրավորվել ենք, հետո նայեցի ինձ, որտեղ ոչ մի բան չէի զգում, երևի ցավի շոկից ոչ մի բան չէի զգում։ Նայեցի ոտիս, արուն էր լրիվ, ձեռով, աջ ձեռովս փորձեցի փակեմ ու գոռում էի, որ ժգուտ բերեն, այդ եմ հիշում։ Հետո մեր տղաներից օգնեցին տան թաքստոց, այնտեղ տենց բրոնի ժիլետ բան հանեցին մեր վրայից, ու մեր բուժակը, խաժակը տենց օգնեց, ցավազրկողներ արեց, չեմ հիշում ոնց արել, բայց գիտեմ, որ արել է, էլի շատ մանրամասներ չեմ հիշում։ Մենք խնդրում եմ մի լարվիր, որովհետև ես հասկացա, ոնց է պատերազմի ընթացքում քո հիշողությունները քեզ լարում։ Գիտեմ, որ մի քիչ ցավոտ հիշողությունները, բայց անցալում է դա արդեն։ Հա։ Տենց հետո միջև տենց օգնությունը առաջ մեծ ցուցաբերում էին, խաչ կանչեցին, այսինքն շտապ օգնության մեքենան, եկավ շտապ օգնության մեքենան ինձ ու էլի իմ հաշվարկից, երկու ընկերներից։ Երկու ընկերները ովքեր ընդդեմ հնկած էին։ Հա, իրանք մեզ դրեցին մեքենայի մեջ ու արդեն ոնց որ բուժկետի պետներ մեր հետ մեքենայի մեջ, մեզ ուզում էր օգնել, բան տենց իրականում շարժվում էինք, շատ հարմար չէր, անթադ ընդեի ճանապարհներն էլ այդքան լավ չեն, էլի ու որ կանգնում էինք, որ ինչ-որ համակարգ միացնեն, կրակում էին,
տենց շարունակեցինք ճանապարհը, մինչև հասանք Պոլկի բուշկետ, այնտեղ արագելի համակարգեր բերեցին, միացրեց մեր բուշկետի պետը, տենց մինչև հասանք Մարտակերտ, հա, Մարտակերտի հոսպիտալ, դե հոսպիտալի վրա էին գցում, նա չի հոսպիտալ, տենց շատ ապահով էր, բայց այդ ժամանակ էր, որ արդեն հասկացա, որ նորմալ ամեն ինչ լավ կլինի, որովհետև միջև այդ արդեն դեմքիս մեկ քարոտն էի զգում, որտեղ շատ աղուն էի կորցրել, տենց ու մրսում էի ահավոր, տենց եկա հոսպիտալ արդեն տաքացրին, բան տենց արյան փոխ ներարկում արին։ Ես տղաները։ Տղաներին ես արդեն չեմ տեսել հոսպիտալից, հետո իմացել եմ, որ իրանք տարբեր հիվանդանոցներում են։ Կապոնես։ Չէ, զուտ մեր բուժակի հետ եմ կապնվել, այդտենց եմ իմացել իրանց մասին, բայց ինքն էլ տենց շատ տեղեկություն չուներ։ Այն դեպքում ողջ են, այդ լասը։ Հա, ողջ են։ Հիմա փուլա կարևոր է։ Հա։ Տենց, այդտեղ արդեն օգնությունը ցուցաբերեցին, ու երբ որ արդեն մի քիչ էլ չէի մրցում նորմալ էր, համեմատաբար, տեղափոխեցին մի անգամուց ինձ մենակ Ստեփանակերտի հոսպիտալ, այնտեղ գնացի ու մի անգամուց ասացին, որ պետքա վիրահատեն։ Մի անգամուց տան վիրահատարան ու էլ չեմ հիշում։ Մեկ էլ հաջորդ առավոտ արթնացա, ամսի 14-ին, իմացա որտեղ եմ, բան, ու այդ օրը ժամը 6-ի կողմերը արդեն տեղափոխեցին Երևան, Էրեբունի բժշկական կենտրոն։ Այդ օրը հանդիպեցի ծնողների հետ։ Հա, ամսի 14-ին հասա, 15-ի, արդեն ամսի 15-ն էր, որ հասա, ժամը 2-ն էր, որ հասա հիվանդանոց, այդտեղ տեսա, տենց ստուգեցին, ու հենց այդ օրն էլ առավոտը արեցին երկրորդ վիրահատությունը, ու հետո մի 4 օր հետո էլ արեցին երրորդը, որովհետև արդեն ժամանակի ընթացքում ոնց որ մկաններս որոշված մահացել էր մեծ մասը, աջոտքի մասը, ցնկից ներքև, ու հեռացրին մկաններս, մնացել է իմանալով մի մկանային խումբ, ու այդ ժամանակ իմ վիրահատություններից մեկից հետո հիշում եմ, որ բժիշկն ասաց, որ ավելի մոտ ենք ամպուտացիային, որ հեռացնեն ոտքս, ու այդ ժամանակ իրականում ռեալ էր էլ այդ ամեն ինչը, որ կանեն, բայց ոնց որ իրանք էլ, ես էլ փորձում էինք նենց անենք, որ պահենք ոտս, պայքարենք, հիմիկվա ադրությամբ մեր մոտ ստացվել է, չնայած հա, այդ զուտ էլի վերջին վերջնական մնացել է իմ հայացողությանը, ես կհարմարվեմ, թե չեմ հարմարվի, որովհետև ոտս չեմ զգում ծնկից ներքև։ Իսկ հետո ոնց է լինելու։ Դե պետք է գնամ վերականգնողական կենտրոն, որպեսզի սովորեն քայլել։ Ինքը կաշխատի, կծառայի որպես ոտք, այսինքն նա մկանային խմբով։ Չէ, ես շարում եմ ծունգս, այսինքն կարամ քայլեմ ու պետք ու հենվելու եմ ուղակի ոտիս վրա, զուտ հենվելու եմ որպես պրոտես, որտեղ ինքը ես չեմ կարամ շարժեմ իրան ու չեմ զգում։ Այսպես մնալու, այսինքն ինքը։ Հա, պիտի որ տենց մնա, որովհետև նյարդերն էլ երկու նյարդն էլ վնասված է, չգիտեմ, տենց։ Նա ինձ տվում ընթացքում ավելի բժշկության զարգացման հետ կապված, ու հա, որովհետև հա, ինչ կլինի։ Ինձ դու հետաքրքրվել ես հնարավոր ամբողջական կազդուրում ոտքի այս տարբերակով, ու որ երկրում արվում, ինչ արվում։ Իրականում հիմնական նյարդերի հետ կապված, եթե կարող են վերականգնել, գրել եմ ծանոթ բժշկի Ամերիկա, ուղարկել եմ, ասել եմ, որ ես ինչ-ինչ նյարդերը վնասված է, ու ըստ իրանց այդ ամեն ինչը պիտի արվեր վիրավորումից հենց ժամեր անց, հենց առաջի վիրահատության ընթացքում, այսինքն եթե հնարավոր լիներ էլ, ինչքան շուտ, այնքան լավ, բայց դա ինձ թվում է այդ ժամանակ խնդիրները ավելի շատ ուրիշ ձև են եղել, ու ոնց որ ամեն դեպքում դա քո մարտունակության վրա չի ազդում։ Չէ, չէ։ Հոգեբանական վիճակը ինչ է տապում այսօր, ինչ վիճակում ես հոգեբանական առումով։ Հա, հիմա տենց նորմալ, բայց ինքը ոնց որ փուլերով է եղել, դեմից էազներ տենում, բան տենց, հետո արդեն անցավ ինչ-որ պահ, հիմա ավելի շատ ոնց որ նյարդայնանալուց սկսում եմ մրսել, ինչ-որ դոշ ես ացավում, բան շունչսա մի քիչ կտրում։ Ընթացիկ խնդիրներ, որը ինձ թվում է ընդհանուր ուղղված, որ կաղթեց։ Հա, անպայման։
դրամանակի ընթացքում։ Կարո՞ղ ես ընտանիքի հետ պատերազմական օրերին կապ հաստատել խոսել։ Շատ դժվար։ Ինչ հաճախական ցամփ էր զանգում դու։ Երկու օր մեկ օրու մեջ տենց։ Ընտանիքի վիճակը մտավ պաս պատկերացնել է։ Հա։ Շատանալու է։ Հա։ Տենց փորձում ենք ինչքան հնարավոր է, ոնց հնարավոր է, որովհետև նախ միջոց չկար, ուղղակի կապ չկար, շատ դժվար էր կապ բռնել, էլի այդ տարածքը եղնիկներ ասված է, հա, այն եզակ տարածքներից է, որ ավացանք պահել ու մերն է հիմա, հա, առաջի օրն էլ հենց առաջին իմ հրանտն է կրակել ու վերջի օրն էլ, էլի կրակելուց եմ ավել, որ հայթացիք մինչև աճ, այսինքն հա, անպայման, ինձ համար կարևոր է, եթե դաժան վիրավորվեինք, վիրավորվեի հրանոթից մոտենց։ Գորջան, գիտեմ, որ Ամերիկայում ես ապրել մեկ տարի, սովորել ես ընտեղ, կպատմես այդ փուլի մասին, քո կյանքի այդ փուլի մասին, ինչ տվեց քեզ ու հետագա պլանները, այդ ինչպիսին է կազդուրումից հետո։ Ինձ համար ընդհանրապես կրթությունը շատ կարևոր է, ու ես ժամանակին փորձում էի տարբերակներ, ավելի հետաքրքիր տարբերակներ, ու այդ ժամանակ ինձ հետաքրում էին փոխանակման ծրագրերը արտասահման, ու ես մի քանի տեղ փորձել եմ, ու ծրագիրը, որով ես գնացել եմ, ես այդ ծրագրին դիմել եմ երկու անգամ, առաջի անգամ չի ստացվել, երկրորդ անգամ ստացվել է, ապրել եմ Միացյալ Նահանգներում փոխանակման ծրագրով հյուրընկալ ընտանիքում, հաճախել եմ այնտեղ սովորական դպրոց եւ այլն, ներկայացրել եմ Հայաստանը, ինչքան որ կարող էի, պատմել եմ Հայաստանի մասին, որովհետեւ իրականում շատ մարդիկ ուղղակի չգիտեն Հայաստանը, անգամ ասում են ինչ է Հայաստանը։ Դրա ամերիկանական հայ, շատ ամեն դեպքում քանթի դա։ Նու ես արևելյան մասում էի, ավելի շատ Կոլումբուս։ Օհայո նահանգի, այնտեղ ավելի շատ քիչ գիտեն էլի հայերի մասին, ինչքան որ ասենք բան LA, Glendale, հա, այնտեղ։ Իրականում դա շատ հեղափոխական էր ու շատ լավ ազդեցություն դրական թողեց ինձ վրա, ու որ ես հետ եկա Հայաստան, արդեն վերջի տարիս էր, որ դպրոց պետքա գնայի։ Դպրոց ական տարին են ես եղել, այսինքն։ Հա, հա, ես 16 տարեկան եմ եղել, որ գնացել եմ։ 16 ես փոքր տարիքից եմ, որ 16 տարեկանի համար Դիլիջանում մեծացած 16 տարեկանով, դա բավական ինքնություն է։ Հա։ Երկնալ գնալ Ամերիկա ինքնուրույն։ Հա, այդ ինձ համար շատ կարևոր էր։ Հա, ու հետո ընդդեմից ինչ կարում ես, սովորում ես, ուզում ես վերես Հայաստան, ինչ որ ձև փոխես դեպի լավը, դեպի դրականը, ու որ եկա այստեղ արդեն կամավոր էի, աշխատում էի ամերիկյան խորհրդների գրասենյակում, ֆլեքս ծրագրի դիլիջանի ներկայացուցիչների, ու յուրաքանչյուր ամիս որոշ չափով ինձ գումար էին տրամադրում, որը ես իհարկե իրանց ներկայացնում էի չեկերով եւ այլն, ինչ եմ արել, ոնց եմ արել, ու այդ գումարը, հա, հաշվետվություն, ու այդ գումարը ես ծախսում եմ ինչ-որ ներժումների վրա, ինչ-որ չգիտեմ, մեր դիլիջանի, հա, մեր դիլիջանի երեխեքի, օրինակ կազմակերպել եմ ցուցահանդես արվեստի, այցելել եմ մանկապարտեզ, տենց երեխեքի նոր տարուն, ու տենց ինչ որ հնարավոր էր, ինչ որ այդ պահին մտքով ես կանցներ ու կհամարեի ճիշտ։ Իսկ ազդրումից հետո ինչ ես պլանավորում անել, գնաս Հայաստանում, թե գնաս ամեն դեպքում դարձել Ամերիկա։ Դե հիմա կմնամ Հայաստանում, իրականում ընդունվել եմ երկու տարբեր համասարան, երկու տարբեր բաժիններ, Հայաստանի ամերիկյան համասարան, մեկ էլ Լիտվայի միջազգային համասարան, ու հիմա հնարավորություն ունեմ երկու տեղ շարունակել կրթությունս, բայց կմնամ Հայաստան առայժմ, հետո երևի արդեն կտեսնեմ, հնարավոր է դուրս գալ, էլի գալ, որովհետև, բայց հիմնավոր չեմ կարծում, բայց էլի գնալ, կրթվել, սովորել, ինչ որ էլի առաջ ընթաց ունենալ, հաստատ մշտական ապագա տեսնում ես Հայաստանում ունենքում։ Հա։ Ես միշտ հարցնում եմ, ասում եմ, ոնց հալնում, որ ամենախելացի տղաներին ես այցելում, պատահականների։ Այս դեպքում ես միայն հպարտանալ տեղերի կունեմ քեզնով ու համոզացան, որ դեռ արջվում մեծ հաղթանակներ ես տոնելու և շատ են լսելու քո ստեղծած հաղթանակների մասին։ Հա, ասի շատ հումսում։ Գորջան, մեր հաղորդում նայում ես շատ բարի մարդիկ, ովքեր ամենջանում են, որ զինվորները ժպտան։ Չեմ ուզում այդ օգնության բառը անդադար թվարկեմ, որովհետև մեր զինվորներին պետք է ուղղակի նվերներ մատուցենք և ժպիտ պարգևենք, հա, դա ոչ օգնություն է, ոչ ինչ-որ գլոբալ փորձ մեր կարող ենք անել մենք զինվորի կյանքում այդ ամեն ինչով։
Եվ շատ մարդիկ, ովքեր ցանկանում են, միանում են մեզ մեր գաղափարին, որ զինվորների համար ինչ-որ օգտակար գործ անենք, քեզ նվեր են ուղարկել, գումարի տեսքով, որ ուզում եմ փոխանցել քեզ, և համոզված եմ, որ գոնե ուզում հավատալ, որ դա ինչ-որ փոփոխություն կկատարի, և կարող է գոնե ինչ-որ նվեր, կամ չգիտեմ, ինչ-որ ժպիտ պարգևով, ինչ-որ բանի վրա օգտագործել, և արդից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել այս սրտացավ մարդկանց, ովքեր աջակցում են զինվորներին, և պարբերաբար մեր հաղորդման շրջանակներում մենք կարողանում ենք դրամական նվերներ տրամադրել զինվորներին և ժպիտ պարգևել նրանց, շատ շնորհակալ ենք, և եթե ցանկանում եք բարի գործին միանալ և այդ ամենի մասնակիցը դառնալ, գրեք այն էլեկտրոնային հասցեն, որ տեսնեք ձեր էկրաններին։ Գոջան, սա մեր հովանավորների կողմից և մի շարք բարեսերտ մարդկանց կողմից, մենք շատ փոքրիկ բյուջե ունենք, որը մասնակցում ենք և փորձում ենք բոլոր զինվորներին տրամադրել ինչ-որ մի բան։ Շնորհակալություն ևս այդ բոլոր մարդկանց, շնորհակալություն, իհարկե, մերսի շատ, ոսում են օգնել։ Գոջան, ստացված իրավիճակում շատ ծանր վիճակ է ստացվում նաև ընտանիքյան թվերի համար, ովքեր պատկերացնում ես ինչքան բարդ է, երբ որ գիտակցումը պատերազմը սկսվել, պատերազմի նման դաժան պատերազմ, չէ, ու այդ նորությունները լսելով, այդ հասարսում վիճակներին ականատես լինելով ու առաջնագծում ունենալով տղա, ընտանիքի զավակ, խոսում ես ընտանիքի հետ այդ թեմայով։ Խոսել եմ առաջ, հիմա տենց ավելի քիչ, որովհետև այն ժամանակ շատ հետաքրքիր էր, հիմա արդեն ոնց որ գիտեմ։ Եթե դեմ չես, կուզեմ նաև մեր եթերում խոսենք և հասկանանք, թե այդ դժվար օրերը ոնց են ընտանիքի անդամները հաղթահարել, որովհետև դա մի հատ ուրիշ հերոսություն է, կարողանալ այստեղ թիկունքում տանը նստած շատ բարդ վիճակներով հասկանալ, թե ինչ լինելու վերջում, և ոնց է իրանց տղան հաղթահարելու այդ անհրաժեշտ թվացող իրավիճակը։ Տիկին Գոհար, նախ շնորհակալություն եմ հայտնում առի ժողովրդի դաստիարակելու համար, այսքան խելացի տղա դաստիարակելու համար, մեր բոլորի սպարտությունն է։ Նամանդ ես է Դիլջան հետ ամչական կապ ունեմ, շատ ուրախանում եմ, որ նմանատիպ գրագետ տղաների հետ եմ շփվում ու ապագան տեսնում շատ կայուն իրանց միջոցով, հա, բայց դաժանություն է շատ, շատ մեծ դաժանություն է պատերազմ ունենալով նմանատիպ իրավիճակում հայտնվելով, շատ անհրաժեշտ է թվում այդ ամեն ինչը, հայտնողը նամանդ ավելի էմոցիոնալ տարբերակով, հա, ոնց կարողացաք ընտանիքով հաղթահարել, ոնց, ինչպիսին էին այդ օրերը ընտանիքում։ Երևի թե գերբնական ուժ է գալիս այդ ժամանակ, երբ զանգեցին, ասացին, որ վիրավորվել է, բայց տարբերակ չունենք տեղափոխելու, ունենք ընդամենը 5 սկորի տեղում, տեղափոխում ենք շատ ծանրերին, բայց նենց չի, որ իրավիճակը չգիտեմ ինչ վիճակա, ցանկալի կլիներ իրանել տեղափոխել, սպասում ենք ու խառնվել ենք, չգիտենք ինչ կարող ենք անել, որտեղ դիմում ենք, թեժ գծերը բացարձակ չեն պատասխանում։ Հետո տենց մի քանի հոգի խառնվեցին ու ոնց հասկացա, թե բախտի բերմամբ էր, թե այդ մարդկանց շնորհքներ, ստացվեց, որ կորին 5-րդ սկորին կորին տեղափոխեր մեկ ուրիշի հետ։ Տեղափոխեցին, մի անգամից անմիջապես առաջի անհրաժեշտ բոլոր գործողությունները, մեր բժիշկները ձեռնարկեցին, ուզում եմ, քանի որ արդա հանդիսացել, շնորհակալություն հայտնեմ Արամ Սոսովիչին ու Սուրեն Կիրակոսյանին, որ միջև վերջի պահը մարդիկ մեզ հետ էին ու ոչ միայն բոլորի հետ։ 98 օր պայքարեցինք մենք, 98 օր մենք մեր մյուս երեխային թողած, բոլորով ապրել ենք հիվանդանոցում, դրսում են ժամանակ, տեղ չկար բացարձակ, ունեինք մի հատ անկողին գորին տրամադրված մեկ աթոր, որտեղ, որս ազատում էր, հերթափոխով նստում էինք, որ կարողանանք ապահովենք, հետո գորս էլ հանգիստ լինի, որ ծնողները իրեն մոտ են, երևի թե գորս էլ ինքը քիչ շատ կամքից ուժեղ երեխայը պայքարեց, որտեղ ընտրության էր դրված, երկար տանջվի, ոտը պահեն ու հասկանան, արդյունավետ կլինի տենց ավելի լավա, թե մի անգամից կտրեն, համբուտացնեն, որ ավելի բուժումը կարճ կլինի, հետո
շարժման խնդիր չի ունենա, պրոթեզով ավելի հեշտ կլինի շարժվելը։ Ոչ ընտանիքով կայացրեցի։ Ոչ ընտանիքով։ Ինքնա կայացրեցի։ Որոշումը կայացրել է Գորը, բժիշկներն էլ ընդունել են որոշումը ու պայքարել են, որը գրեթե անհնարին էր թվում։ Ամեն օր մի նոր խնդիր էր լինում, հա։ Հիմա արդեն էլ իր ընդրությունն է, իր պայքարն է, իր կյանքն է, մենք լրիվ իր կողքին ենք, ինքը ոնց ուզում է, ինչ ընդունում է, մենք լրիվ միաձայն։ Մեզ հիացմունք եմ ապրում, երբ որ տեսնում այդ ընտանեկան աջակցությունները ու ճիշտ աջակցությունը, հա, երբ որ մարդունակությունը այդ աջակցության միջոցով ավելի զինվորի բարձրանում, ընկճվածությունը համվում է, չէ, հետաքրքրաբեր վիճակներ, չափից դուրս ուշադրությունն էլ սխալ երբեմն լինում։ Չէ, իմ երեխեքը միշտ սկիզբը գորի վրա է դրված եղել, լրիվ ինքնուրույն են եղել, իրանց հարցեր, իրանց հոգսերը, կողքից աջակից են եղել, բայց իրանց որոշումներում իրանք ստակ են։ Կոնկրետ գորը տեսնում գորի ապագան։ Լավ, լավ, վատը չեմ էլ ուզում մտածեմ, վատն արդեն անցել է 98 օր առաջ։ 98 օր պարկել ենք հիվանդանոցում, 2 օր է որ դուրս ենք գրվել։ Հա, այդ երկար տևեց շատ այդ ընթացքը, որովհետև այն տղաները, ովքեր նույն ժամանակ ատվացում են վիրավորվել, մոտապես 2 ամիս, 3 ամիս առաջ նկարահանել ենք, ու անթես սպասում ենք գորին, երբ են դուրս գրել, որ գորին նկարահանեն։ Հա, գորի խնդիրները մի քիչ շատ է անդեկյանքը փրկելու համար, հա, հիվանդանոցում ենք եղել, ընդ անոթներն են իրակապե Ստեփանագերտում, որ կարողանան այդ հոսքը դադարեցնել ու ինչ որ իմ բան են արել, իմպլանտ են դրել անոթային, տեղափոխել են, ոնց որ վերքերն էլ է շատ վեցած վիրահատություն տարավ ինքը։ Հիմա վերջնական չի էլի, եթե գորը համաձայնվի, որ իր ոտքը պետք է որպես պրոտեզ իրան ծառայի, ունենք նորից վիրահատություն, որը պետք է ոտը ֆիքսեն 90 աստիճանի տակ, որ քայլելուց հանգարց ինքը չկոտրվի, որովհետև փափուկ մաշ չունի, ունի ոսկոր, մկանային խումբ չկա, միջ չկա, ասենց ոնց որ ասեմ, ոսկորների վրա է էլի հիմնականում ու մի փոքր միս, պետք է կարողանանք դա հաղթահարենք, հետո արդեն որոշումը ոնց կլինի գորի, եթե մասնագետները կասեն, որ կարելի է իմպլանտավորել են մի ոտքից թեկուս հանել, դնել մյուսին կամ կողմնակի ինչ-որ միջամտություն ունի ու գորը դա կընդունի, բժիշկների հետ միասին մենք մենակ կողմ ենք դրան։ Ես բոլորի համբերեսն եմ ախտում։ Շնորհակալություն։ Եվ հերս ընտանիքի դիրականում այդ ամեն ինչի միջով անցել եք ու լավագույն դերարչիվում եմ։ Ես համոզված եմ, եւ դառնալա գորը կյանքի ամենավատ թխուր օրերը, այդ դժվար օրերը։ Իդեպ գորը նախորոք ինքը գիտեր ասեց։ Ասեց, ինչքան լավ ապրել եմ Ամերիկայում, ինքան վատ պետք է ապրեմ ես մի տարին բանակում, ես 2 տարի։ Ու նույնիսկ իրա եղնիկներն էր ասում, ես պետք է եղնիկներ ընկնեմ ու թե խեր տես մտածում։ Ես վիրավորվելուց առաջ երազում տեսել որ վիրավորվում եմ, այն նախքան ոքերին հետ վիրավորվում եմ։ Ուզին կանխատեսական շրջակներ կա թե մի։ Հա, դինո մտած։ Հանկա։ Եթե մոնը դեռ կշտենք իրար։ Ես մեկ անգամ շնորհակալություն եմ ձեզ հայտնում, համբերություն եմ մաղթում եւ գորին լուսավոր, լավ, երջանիկ ապագա եմ մաղթում, ընկերուհի չունեմ։ Իմացել եմ, հիմա չէ։ Հիմա չէ։ Այն վաղտարը դեռ դիմացում է, որ կհանդիպի նմանատիպ հերոսի եւ պատիվ կունենա շփվել նմանատիպ հերոսի հետ, ընկերանալ միգուցե դառնալ նրա կինը։ Ես երջանկություն եմ մաղթում եւ շնորհակալություն եմ հայտնում, որ ժամանակ տրամադրեցի, գիտեմ, որ չեք սիրում նկարահանվել, դա միանշանակ։ Բայց ես հարկի ես կարիքի, եթե մենք պետք է մենք ինչ-որ զողություններ գնանք, եթե ուզում ենք ինչ-որ մի բան ունենանք, հա։ Ես բոլոր բարեսիրտ մարդկանց ուշադրությանն եմ հրավիրում գորի խնդիրը, ովքեր կարող են այդ վիրահատությունը, որ երկնոր կկատարվի, հա, որ գորը ավելի լավ տարբերակով կարող է քայլել, որովհետև հենց հիմա ես բժշկական առումով միգուցե քան լավ չեմ տիրապետում, բայց մարմասն քննարկվեց, թե ինչ խնդիր է գորի մոտ, հա։ Եթե կլինեն այնպես ինչ որ առաջարկներ, թեկուզ արտերժում ավելի լավ տարբերակով գորեին ապակինելու կամ նորատիպ ինչ առաջարկություն, գրեք այն էլեկտրոնային հասցեին, որը տեսնեք ձեր էկրաններին։ Հարգելի հեռուստատեսներ, դուք Արգան բլոգի YouTube-ի անալիքում եք, դիտում եք մեր հերոստրայքը հաղորդաշարը, եւ մենք գտնվում ենք Ժամկետային զինծառայող Գողազարյանի բնակարանում, Դիլջան քաղաքում, եւ լսեցինք գորի պատերազմի պատմությունը, հասկացանք ինչ վիրավորում է ստացել,
Եվ համոզված եմ, որ մի ամուր ուժերում գորին ավելի շուտ կարող են ոտքի կանգնեցնել և ավելի լավ ու արդյունավետ ապաքինում ապահովել։ Իսկ դուք լայքեք տեսանքը, որպեսզի մեր հերոսների մասնավոր շատ մարդ իմանա, ինչպես նաև բաժանորդագրվեք եք մեր YouTube-յան ալիքին, եթե դա դեռ չեք արել։ Հատուկ շնորհակալություն ևս այն մարդկանց, ովքեր աջակցում են հաղորդաշարին և անհատական զինվորներին, որոնց շնորհիվ մենք տեսնում ենք մեր զինվորներին ավելի շատ ապաքինված և մենք կարողանում ենք ավելի շատ զինվորների բնակարաններ գնալ և նաև հաղորդման շրջանակներում դրամական աջակցություններ ցուցաբերել զինվորների ընտանիքներին։ Եթե ցանկանում եք բարի գործի մասնակից դառնալ, գրեք այն էլեկտրոնային հասցեին, որը տեսնում եք ձեր էկրաններին։ Ինձ ձեզ հետ արգամությաններ, կանդիպենք հաջորդ հարմարավետ դեպքում բացահայտելու մեր հերթական հերոս ընտանիքին։ Հա, դուք խոսեք արդեն կադրում չէ, դի գնալու արդեն դիզը։ Ամբողջ գիշեր այդ անհանգստությունից գորը չքնես, որ պիտի ձեզ հետ հանդիպում ունենար։ Լավի բան, թա վերալուծում միջան, ինքը մի քիչ շատ ճիշտ է, շատ ճիշտ մարդ է, էլի, որ իրան կյանքում շատ խանգարում է, շատ պարտաճանաչ է։ Գորի մեջ տեսնում ինչ որ ինքնբնության հատկանիշներ, ես գիտեմ ինչ կա, ինչ կա դժվար, պունկտալ լինելը, պատասխանատու լինելը։ Դա փելանը չէ, որ դիմացինը հետ այդպես ինչ էլ լինում երբեմն։ Հա։ Երևանն է ցինական դերում, հա, այսինքն հիմա արդեն ասենք լինել, թե որ հարմար աղջիկ իր բնակարանը դրամադրելա նախկին ուարցով էինք, բավականին թանկ էր։ Հետո տենց խոսելով քրոջս հետ, քուրս իր անկերների հետ տենց հավաքված խոսում են ու պարզվում է ընկերուհին, ընկերուհուն ընկերոջն ասում է, նայր իր քրոջն ասում է Ամերիկա, տենց ասում է լավ, իմ տունը ազատ է, ես կդրամադրեմ, հիմա այս պահին առանց վարձ ենք մնակվում Կոմիտասում, Մարիանան ամեզ օգնե, Մարիանա Հովանեսյանը, հա, պարբերաբար ես նարգում, ասում է գորս, իմ գորս, շատ սիրում է կապվելա։ Իդեպ նոր տարուն անակնկալ էր, այդ դեկտեմբեր 31-ին հիվանդանոցում են կերել։ Այն հիվանդանոցում է, ինչ անակնկալ արեց կեզ։ Լավ սիրում խմորեղը մեր պատվել է խմիչկով սոքով։ Շատ էլ է, որ այդ օրերին հիվանդանոցում է իր։ Ինչ է իրականում։ Կե հիշում է, հա, տարիներ ծանում է պել։ Լավ կանամ հանգիստ է անում։ Հացար է տորով կեզ հուրեկավ Տաթևիկը խաչիկի հետ։ Հա։ Լավ մարդկանց հետ շոխում եմ չէ, բայց հաչել է չէ։ Մենակ ես բացահայտել եմ Սփյուռքին, Նորովի, այս օրերին, որ դեռ կոնսերտացավ այդքան ջիգերով, այդքան հայ։ Հա։ Ինչքան է զանգում զինվորների համար, որ մի տեսակ պարտանում ես էլ է, ասես ինչ լավ է, կարևոր չէ, դա թիկուն կարողանում են նաև շատ կարևոր է։ Նրանց անդադ մարդիկ ինտերնետում նայել են, օրինակ կոնկրետ ինձ Արարատ անունով տղա մարդ էր զանգել, Կալիֆոռնիայից էր թե Լոս Անջելեսից, արդեն չեմ հիշում, ու բարբերաբար խոսում ենք։ Գորիս դրամանական օգնությունը ցուցաբերեց, անդադ ասում ամեն ինչ ես պետք է իմանամ։ Ոնց հասկացա իրանց երեխան էլ ոտքի խնդիր ուներ, աղջիկ երեխա էր, ոնց որ իրանք ցավը ավելի մի ուրիշ ձևի էին կիսում։ Բժշկական թղթերը կա չէ, եթե կարնի ես կարողանում հիմա լացանեմ, բայց մոտս կհասկանա։ Հասկացա։ Լավ, շուտ շուտ մենք գնանք։ Հա։